Միկրոֆոն պայքարեն։ Պաշտոնապես մերժեցին կառավարության շենքի մոտ հավաք կազմակերպելու, ապրեն կոմիտ պայքարելու եւ ուրեմն այս պահանջագիրը փոխանցելու հարցում եւ պահանջեցին, որպեսզի մենք նշենք երթուղի։ Երեք տարի առաջ մարդկանց հոգիների մեջ վառված հույսի միաբանջարը մարում է նույնիսկ կառավարության մոտ պաշտոնապես հավաք կազմակերպելու տվության մակարդակի հնարավորությամբ։ Շնորհակալություն։ Ձեր հետագա քայլերը ինչպիսին են լինելու։ Բոլոր ուղղություններով, այսինքն այն ամենը, ինչ հնարավոր է, ծայր աստիճան հուսալքված, սարսափի մթնոլորտում գտնվող քաղաքացու համար ինչ հնարավոր է, այդ ամենը պիտի արվի։ Հավաքվում ենք ամեն օրվա ռեժիմով, նույնիսկ ասենք գիշերային ժամերի ռեժիմով, տարածքային կառույցներ են մոբիլիզացվում, բառացիորեն 1-2 օրվա ընթացքում ստանակցանություններ, եթեր, հանգահավաքներ, ակցիաներ եւ տա աստված, որպեսզի մենք հասնենք ընդունություններին։ Տա աստված, որպեսզի մենք չունենանք պատերազմ։ Տա աստված խելք, դիտակցություն եւ կարողություն, ողջամտություն, ամրություն բոլոր նրանց, ովքեր այսօր արդեն ժամանակավորապես որոշումների կայացման դաշտում ունեն գերակայություն, կոռեկտ եմ ձևակերպում ասածս։ Մեր ժողովրդին, ձեզ ու մեզ մաղթում եմ խաղաղություն, ցավոք սրտի այս շաբաթօրյա վառ ու արևոտ օրով այլ բան մաղթել արդիական չի։ Պարոն Ուրիխանյան, ինչու որոշեցիք սեփական ցուցակով հանդես գալ այլ ոչ դաշինք։ Ենթարկվեցիք ուսակցության որոշմանը։ Մոտավորապես հաշվարկել եք, որքան ունեք կողմնակի մոտ։ Այն կոմից Հայաստանի Հանրապետության ծառայությունից։ Հայաստանի Հանրապետության ծառայությունից։ Աբրահամյանը լինելու է, մասնակցելու է, ամեն բան անելու է, բազմապատկելու է իր դերակատարումը հայաստանյան եւ հումանիտար ուղղություններով եւ հասարակական մշակութային կառավարական եւ առավել ևս հիմա արդեն քաղաքական, բայց ոչ ընտրությունների մասնակցելու ձեռք։ Այսինքն մասնակցելու է ընտրություններին մեր իր մեր բոլորիս կուսակցությունը։ Անդամներ չենք կարող չհաշվարկել, որտեվ նրանցից յուրաքանչյուրը ամեն շաբաթօրը Անի Գրանդի դահլիճում ստանում է անդամատոմս, իսկ համակերպներին հաշվարկել չենք կարող, կարոզ արշավի ընթացքում անպայման դա կորցենք։ Ինչև հիմա քանի անդամ ինչ նպատակով եք ինձանից թիվ։ Եկեք այսպես ֆիքսենք, այնքան մարդ էսօր կար, այդքան անդամ կա, պլյուս մարզերը։ Նախատեսված է արդեն, որ պարոն Ավակյանը, որը ղեկավարում է կուսակցության արտաքին կապերի հանձնաժողովը, հիմա իր գործընկերոջ հետ Եդինա Ռոսիայից կազմակերպում է հարաբերական հարցեր դիմում եւ ռազմավարական գործընկերոջ Իշխողուժի հետ եւ դաշնային ժողովի Ես
Սնյուկը մեզ էր ադրության վիճակը շատ նորմալ է, մարդկային վիճակը, 3-ը բարոյական վիճակը, հարցը վերաբերում էր սահմանին, 3.5 կիլոմետր մետել էր մեր Սև լճի հարածքը, միջև այս էր բանակցությունները գնում են, բայց բարձ չի, հետագան ինչ լոծում կստանալ, իսկ մնացածը ժողովրդը հատրում էր ինձ որ հակը, ամս որ հայաններում, ուղը ճապ կաժը ժողովրդի մեջ որանքոր մոտ են զամանին, բայց նորմալ ապրում են, զբաղում են, ովքոր ատեսական համեր, համր են կայնացը դիրացովի վրա, համր են զբաղում են իրաց գեղատեսական աշխատանքներ ու եսերվատրության, ու սպասում են մեր կարողովորության որոշումը, ինչ իհարկե ոչ, իհարկե ոչ, իհարկե ոչ, բայց մեր համաժողովի ուսումնասիրությունը դրան էր նվիրված եւ անհասկանալի է ինչու մեր զինված ինժերը չեն հակազդել առաջին իսկ օրվանից, անհասկանալի է ինչու չէ հարուցվել քրեական գործ մեր պետական սահմանը, այն էլ օտար երկրներն են դեշտական զինված ուժերի կողմից ատելու հաստի արդիվ, անհասկանալի է ինչու մեր զինված ուժերի հակասության հետևանքով եւ տեղի ունեցող ենթադրաբար արդեն էսկալացիայի արդյունքում չենք դիմել պետությունը, մեր չի դիմել երկկողմանի պայմանագրի շրջանակներում ռազմավարական արձակուրդը, միևնույն ժամանակ այո նաև ապքին, բայց երկկողմանի պայմանագրի շրջանակներում գործողությունների ամենաակտիվ իրականացման արդյունքում ենթադրաբար 102-րդ ռազմաբազան արդեն պիտի տեղում իրականացներ բոլոր դրանից բխող գործողությունները, այի անհասկանալի ինչու այս ընթացքը տեղի չի ունեցել, անհասկանալի է, երբ հատում են մեր սահմանը ու սկսում են գերավել, իրերը կոչենք իրենց անուններով, գերավել արդեն առանց կրակելու, առանց զենքի, առանց պատերազմական գործողությունների, ու դրա արդիվ Հայաստանում հնչում է ընդամենը չենք հանդուրժելու, այլ պետությունների կողմից հնչում է կարեկցանք, որոշ պետությունների կողմից հնչում է վիճելի տարածքներ ձևակերպումը եւ այլն, իրավիճակը շուտ անհասկանալի եւ մտահոգություն չէ։ Կարո՞ղ է ծածկել այս իրադարձությունները այսինքն ադրբեջանցիները ընտրություններով պայմանավորված մտան մեր տարածք, ես նույնիսկ սարսափելի երազում չեմ ուզում պատկերացնել, որ կարող է կապ լինել մեր ներքին որոշումների և ադրբեջանցիների գործողությունների միջև, չէ որ ընտրությունները նշանակվել են բացառապես հայտնի հրաժարականի, ազգային ժողովի քաղաքական մեծամասնության հայտնի քվեարկությունների արդյունքում։ Ես նույնիսկ սարսափելի երազում կրկնեմ, չեմ կարող պատկերացնել, որ այս իրադարձությունները կարող են ընդհանրապես լինել։ Եթե իրադարձությունները շարժականվանի են, որը նմանատիպ ուղարկանց ինչպես իսկ։ Ես չեմ կարող ասել, բայց գիտեմ մի բան, եթե սկսեց սահմանում բախումը եւ այնուհետեւ էսկալացիան, ես չեմ պատկերացնում ինչպես պիտի ընդդրություններ կազմակերպվեն ընդդրությունը։ Պատերազմի բառացիորեն պատերազմի ժամանակահատվածում ինչպես պիտի դա տեղի ունենա եւ այսօր բազմիցս ունի հայտնեցին, որ դա չի պատվում, բայց մեր ամբողջ այսօրվա ասելիքը բաղկացած է բայցերից, մեր ողջ կենսակերպը դարձել է մի մեծ բայց եւ մի մեծ հարցական, սա է ինչը մտահոգում։ Ընդհանրապես ինչպես է գնահատում այդ վիճելի տարածքներ հայտարարությունների մեջ։ Շատ վատ, սարսափելի, զարհուրելի, հուսանվոր գոնե արթնանալուց, սուրճ ըմպելուց, նախաճաշելուց, միգուցե ճաշելուց հետո կխորհրդակցեն արտաքին գործերի նախարարությունում եւ վերջապես կարձագանքեն, չվախենալով, որ այդ խոսքերը հնչել են, չվախենալով նրանից, որ դրանք հնչել են Ամերիկայի միացյալ նահանգների պետ դեպարտամենտից։ Շնորհակալ եմ բոլորին։